մարդիկ կան մեր կարող տաղաներից տուն չունեն, նկուղներում են ապրում, էտել չունեն, դոմիկներում, ինչի նմանա, ինչի պետք է տենց լինի, մարդիկ արդեն տալի, ինչի համար գնացիք, նեղվում ենք, բայց դե պատասխանում ենք, որ էլի մեր համար ենք գնացել, բայց այսօր պատմությամբ ոնց որ 45 թվիներ հաղթողների սերունդ ենք, հա, հետո բոլորը սենց անտեսված վիճակում մնան, մարդիկ առողջություն չունեն, չեն կարող գնան բուժվել, թվերը, մեզ թվեր են։ Առողջապահության նախարարությունից ես ստացա իմ դիմումի մոտ դիմել է իրանց, ասենք ֆինանսավորման հարցով օգնության, ինձ մատագրեցին, քանի որ դուք բալեր չունեք, Փարոսի անդամ չեք, դա շատ թանկ վիրահատություն է, պետք է անեք ձեր հաշվին։